Ինչ կանեիք 1 միլիարդ դոլարով։ Չեմ մտածել դրա մասին։ Ինձ թվում է տենց մի չնչին մասով մի քանի անձնական հարց կլուծեի, մնացածը երևի կներդնեի իշխանափոխության վրա։ Կասեք, բայց առանց ինտերնետի պատրաստ կլինեիք ապրել 1 միլիարդ դոլարի դիմաց։ Ես երազկոտ մարդ չեմ, չգիտեմ, ինձ ռեալ ինտերնետը նիսյա 1 միլիարդ դոլարից ավելի շատ է դուր գալիս։ Ինչ կանեիք դուք 1 միլիարդ դոլարով։ Միանշանակ գումարի որոշ մասը բարեգործություն։ Իսկ կկարողանայիք ապրել առանց ինտերնետի դրա դիմաց։ Դրա դիմաց առանց ինտերնետ, իհարկե հնարավոր է։ Իհարկե, թող լինի 1 տարի։ Իսկ առանց սուրճի։ Ինչ հետաքրքիր հարց եք տալիս։ Կարելի է եւ առանց սուրճի, իհարկե։ Զենք կգնեի։ Ինչ կանեիք 1 միլիարդ դոլարով։ Ներդրում կանեի։ Ինչի մեջ։ Բիզնեսի մեջ։ Իսկ կկարողանայիք ապրել առանց սուրճի դրա դիմաց։ Ոչ, ես սուրճ խմող եմ։ Չէ։ Ոչ։ Իսկ առանց ինտերնետի։ Նորից ոչ։ Անսպասելի հարց տուիք։ Բարեգործություն կանեի բավականին։ Օրինակ, ում կօգնեիք։ Օրինակ արցախահայությանը։ Բայց կկարողանայիք։ Եվ ասենք ով որ կարիքավոր է։ Իսկ ձեզ համար։ Ինձ համար ես ամեն ինչ ունեմ։ Կհրաժարվեիք սուրճից հանուն դրա։ Ես ծխել որ արդեն մեկ-մեկ եմ ծխում, համարյա սուրճ էլ չեմ խմում։ Մեկը մյուս հետ օգտագործում եմ 1000-ից 1։ Իսկ առանց ինտերնետի։ Կարող եմ։ Հա։ Հա։ Ես մենակ տենց մեկ-մեկ եմ նայում, պրոստը զանգում եմ հիմնականում հեռախոսը։ Ինչ կանեիք 1 միլիարդ դոլարով։ Ոյ։ Եվ բնակարան կառնեի, կփորձեի։ Իսկ առանց ինտերնետի 1 ամիս պատրաստ կլինեիք ապրել։ Հա, միանշանակ։ Իսկ առանց սուրճի։ Իհարկե։ 1 միլիարդ դոլարով ինչ կանեիք, բարև ձեզ։ Տուն չունեցողներին կօգնեի։ Կկարողանայիք ապրել առանց սուրճի դրա դիմաց։ Իհարկե։ Իսկ առանց ինտերնետի։ Հնարավոր է։ Ձեզ համար Չէ։ բայց։ Հենց Հա, ձեզ համար։ բարեգործություն էլ չանեմ։ Կշրջագայի, կճամփորդեի Որտեղ կգնայիք։ Եվրոպա։ Որ երկիրն եք ամենաշատը սիրում։ Ամենտեղ էլ, բայց Իտալիան եմ շատ սիրում։ Սիրով կգնայի շատ։ Իսկ առանց ինտերնետի։ Ինտերնետին էլ են կապվել արդեն։ Հա, ոնց որ առօրյան առանց դրա չեմ պատկերացնում։ Հա։ Մի միլիարդ, այո։ Հա, այդ դեպքում ոչ մի միլիարդ, հա, հա։ Դե ոչինչ, թող չլինի։ Հա, ոչինչ, մեկ այդ վիճակին սովորենք։ Ինձ կասեք 1 միլիարդ դոլարով ինչ կանեիք։ 1 միլիարդ դոլարով ինչ կանեի։ Ես օգնություն, ես անտունների, հատկապես Արցախից բռնագաղթածների համար բնակարաններ կկառուցեի։ Բա այնքան բարեգործություն կանեի։ Օրինակ ում։ Երեխեքին, կենդանիներին, սոցիալական ծրագրեր, գյուղեր, գյուղերում մշակույթի, կրթության զարգացմանը կուղեի։ Իսկ ձեզ համար ինչ կանեիք։ Ես դրանից արդեն ինձ լավ կզգայի։ Okay, բայց կկարողանայիք ապրել առանց սուրճի։ Այս Սուրճը դեպքում։ ինչ հետ կլներ 1 միլիարդ դոլարի հետ դեպքում։ Ոչ միայն սուրճը, սուրճի ապարատը։ Ինչ պայմանը դա է։ Հա, կհրաժարվեի։ Իսկ ինտերնետից։ Դե գիտեք ինչ, ինձ թվում է կարելի է ձևեր գտնել, էլի, եթե ուզում ես մի բան անես, եթե պիտի ինչ-որ զիջումների գնաս, միշտ կարող ես գտնել ճիշտ տարբերակներ, կառավարես քո ռեսուրսները, ինչ որ մի բանը զիջես, մի բանը ստանաս, պիտի տեսնես, հա, ինչն ես ստանում, ինչն ես կորցնում։ Հիմա ինտերնետի եւ սուրճի խաթր հրաժարվել լավ գործեր անելուց, այսպես է։